Արկերի հայրենագիցներ, ուրախ ենք ձեզ վերակտնելու մեր այսօրվա ճշմարության խոսքի մեր այս հաղորդման։ Եվ մասնավորապես այսօրվա հրաշալի գործերու հաղորդաշարը, եւ ինչպես գիտեք, հրաշալի գործերու հաղորդաշարը մեզի հյուրեր կան գվգայեն, թե ինչպես ասված իրենց կյանքը գփոխե։ Եվ այսօրվա մեր հյուրը ներգրավեցնել առաջ կուզեմ բարձրապես գարտալ ձեզ հետ 2 Կորինթացի 5-րդ գլուխ 17-րդ համարը, որ հետեւյալ խոսքը գսե. Ուրեմն եթե մեկը Քրիստոսի մեջ է, անիկա նոր ստեղծված մնե, հին բաները անցան, եւ ահա ամեն ինչ նոր եղավ։ Բարև, Դիանա Քուրջան, ինչպե՞ս եք, հուսամբլավ եք։ Շնորհակալություն, լավ եմ։ Շնորհակալ եմ այսօրվա հյուրընկալության համար, նաև ես, որ ձեզ հետ եմ, ձեզ մոտ եմ գտնվում։ Պարտիրոջ, ուրախ ենք, որ դուք ընդունեցիք մեր այսօրվա հրավերը։ Դիանա Քուրջան, մեզի պատմեցեք, եթե ինչ եղավ ձեր կյանքը, ինչպե՞ս փոխվեցավ եւ ինչպես գտաք Քրիստոսը։ Դեռ 2006 թվականն էր, որ շատ էի լսել Աստծո մասին, ճանաչում էի, բայց գիտեի, բայց չէի ճանաչում ավելի մոտ։ Եվ շատ փնտրտուքի մեջ էի, ցավերի մեջ։ Դա 33 տարեկան է, երբ որ ես մտածեցի կամ կյանք կամ մա եւ կանչեցի Աստծուն։ Եվ Աստված խոսեց ինձ մի հոգևոր քրոջ միջոցով, որ չէի ճանաչում, որ ինքը հավատացյալ է։ Ինչպես կլա, որ 33 տարեկանին երդասարդ, ինչպես կլա, որ այս հարցումը գուտակ, դամ գյանք, դամ մա։ Այդ սկացումներու մասին մի քիչ մեզի դերեկացուցեք, ինչպես եղավ այս բանը։ Քանի որ շատ լսել էի շատ անգամներ Աստծո խոսքը, բայց չէի ընդունում, չէի հավատում։ Ու միշտ իմ մեջ տպավորված էր, որ Հիսուսը մահացավ 33 տարեկան։ Ու ինձ միտք եկավ 33 տարեկան կամ ասում էի Աստված ջան, կամ պետք է մահանամ, կամ ապրեմ։ Շատ ցավերով կանչում էի Աստծուն, բայց չգիտեի, չէի ճանաչում։ Ուրեմն Հիսուսի այս 33 տարեկանի հաղթադելով է, որ այս միտքերը ձեր մեջ եկավ, 33 տարեկան Հիսուս մերավ, հառություն առավ։ Դուք ուրեմն այս հարցը հարցնեք, որ կամ լավ հարցում է, դերորդ է։ Շարունակեցեք, ինչ պատահեցավ այդ հարևանը, երբ որ սկսավ ձեզ հետ կապի մեջ մտնել։ Հարևանը շատ շփվում է, միշտ այցելում է, իմ հենց կողքիս բնակվում էր, կողքիս Պաձեստուն։ Այո։ Դա Ռուսաստանում էր, Ջումային քաղաքում էի ես դեռ ապրում այդ ժամանակ։ Ու երբ որ գնում էի, շատ անգամներ Աստծուց էինք զրուցում եւ ինքը ինձ առաջարկեց մի օր, ասաց, եթե կուզես, կիրակի օրերը մենք ունենում ենք հավաքույտներ, գնանք միասին։ Եվ ես չմերժեցի, անմիջապես ասացի հետաքրքրության համար, այո, կգամ։ Եվ դուք արդեն այս մտքերում մեջ էիք, մեկ կողմեն դերևս դուք ձեզ ասացիք, ասի ինչ լավ առաջարկի։ Կոնե հոգևոր որոշումներու դերևս ուղղություն էր, եւ մենք հիմա դարիներ վերջ գրնանք գսել, թե այդ քույրը կամ այդ հարևանը ծիրոջ մեղը գված էր։ Եվ որ մեկը փնդրե, պիտի գտնեք ես սուբ գիրկը։ Եվ որ մեկը փնդրը դուքի մեջ է, եւ որ թուրը գզառնի, եւ որ Աստծո մոտենա ինչպես դու գրիք, անպայման Աստված մեկ մո պիտի բերե, ծևը մեջտեղ պիտի հանե։ Եվ փառք ունենք այդ օրը, ուրեմն դուք գնացիք այդ հավաքին։ Այո։ Մտակ ներս, հետո ինչ պատահեցա։ Երբ որ հավաքույտը սկսվեց, նախ ռուսերեն էր քարոզը, փառք Աստծո, հասկանում էի ռուսերեն, լսում էի, այդ հոգևոր քույրը շատ ինձ օգնում էր, առաջնորդում էր։ Երբ որ կոչ արվեց ապաշխարության, իմ հոգևոր քույրս, որ շատ սիրում եմ եւ կապված եմ ինչեւ հիմա իրար հետ, զանգեր ունենք, ինձ առաջնորդեց, ասեց, «Արի գնանք, արի մոտենանք, ճիշտ է, վախով, արցունքով, լացով»։ Մոտեցա, երբ որ բեմին այնտեղ հովիվը խոսեց, հարցեր տվեց եւ այլն, եւ ասեց, «Ուզում ես ճանաչես Հիսուսին, ուզում ես ընդունես»։ Ասեցի, «Այո»։ Եվ կոչ անելու ժամանակ մի քանի հոգի էլ կային ինձ հետ, եւ ապաշխարության աղոթքը արվեց։ Երբ որ ես ստացա ապաշխարության աղոթքը, իմ բերանով դավանեցի ամեն խոսքերը, արցունքները թափվելով, ուրախությամբ հետ եկա ես։ Ինչ էր այդ մտնոլորտը։ Դուք առաջ գուկակ արցունքով, սկացումներով, բայց մենք գիտենք, որ հավատքը միան սկացում չէ, հավատքը նաև հիմնված է Հիսուս Քրիստոսի վրա։ Հովիվը ձեզ առաջնորդեց Հիսուս Քրիստոսի խաչելության, հարության, եւ ձեզ առաջարկեց, որ դուք Քրիստոս ընդունեք ձեր սրտին մեջ, եւ դերես ասիք առաջին անգամն է, որ այսպես բան կբադայի ձեր յանքին մեջ։ Ինչ եղավ այդ
մինչ առաջ կերթակ, մինչ հովիվը գխոսի ձեր հետ, դեռ մեր ուղտիրները այս բաները գուզեն հասկանան, մինչ մենք առաջ կերթանք, հովիվը գխոսի, առաջարկ կլա, գոչ կլա, սկացումները կան, Աստծո խոսքը կա, զղջումի հոգին գուկա, ինչպես ապրեցաք, այդ ապրումները ինչ էին։ Նախ ասեմ, չգիտեմ ինչի արդյունքներս, ես հետո տարիներ հետո հասկացա, որ Աստված ցույց տվեց իր սերը, որ ինչքան է սիրում ինձ, անգամ որ շատ անգամներ խոսքերով իր, թե մյուս հոգևորներով ինձ խոսքն ասելա չեմ ընդունել, բայց այս անգամ ես լացով ինձ կանչեց, եւ ոչ ես, որ իմ կամքով ուրախությամ գնայ, եւ լացով երբ որ ընդունեցի եւ հասկացա, որ ինչ մեծ բան է, ինչ ուրախություն, ինչ խաղաղություն ես ստացա, եւ անմիջապես հետ չուղարկեց հովիվ, ասեց գնա այն մի կողքը, որ այնտեղ կային քույրեր, որ հետևեն քեզ, կխոսեն, կզրուցեն, կբացատրեն, կասեն, եւ ինձ առաջնորդեցին այդ մյուս կողմը, եւ այնտեղ իրանք մոտեցան, գրեցին, խոսացին, պատմեցին հյուրասիրություն թեյով, սուրճով եւ այլն։ Եվ ես ուրախությամբ նոր վերադարձա, նորից եկա ու նստեցի իմ տեղս եւ շարունակեցի լսել քարոզ։ Ուրեմն աշխատանքը կվերջանա, այն օրը դու կստացակ խաղաղությունը, մենք խոսքով ասենք ստացանք Քրիստոսը, Հիսուս եկավ իր խաղաղությունով եւ փառք ունակ դերը, որ դերը փառք ունակ Տիրոջ դերը տարբեր ծերով մարդկանց սրտին մեջ կմտնի։ Բայց զարմանալի է եւ այս հրաշալի կորձերը մեզ ցույց կտան, որ ամեն անգամ որ դերը գայցել է մեգումը, այդ անձը խաղաղությունով եւ ուրախությունով գլեցվի։ Դերևս Տիրոջ այցելության նշանը այդ է։ Խաղաղություն, ուրախություն, սեր, մարմին բոլորովին կփոխվի, աղոտներ կսկսին գալ մեր սրտերում, մեր փերաներուն մեջ, ասի Տիրոջ նշաններ են մեկն իր այցելության։ Եվ բարդ Տիրոջ, երբ որ վերադարձակ ուրեմն նստակ ծերտեղը, աշտամունքը վերջացավ, վստահ հյուրասիրություններ եւ այլն, վերջա վերացածակ Տերդունը, արդյոք այդտեղ եղբայրներ քույրեր ցեզի ինչպես ին քաչալերեցին Աստծո խոսքը դարձալ։ Ինչ չեղա ձեր հարաբերությունը անգևերջ Սուրբ Գիրքի հետ, Աստծո խոսքի հետ։ Նախ անմիջապես նվիրեցին ինձ Սուրբ Գիրքը, որ ես արդեն ստանամ հոգևոր սնունդը, եւ միշտ շրջապատված էի իրանցով, միշտ քաջալերում էին, խոսում էին, բացատրում էին, շատ հարցեր էի տալիս, ու արդեն ուրախությամբ ես ինքս էի ուզում, որ մտնեի, կարդայի, լսեի, ամեն հավաքույտներին գնում էի, ամեն ժողովներին։ Արդյոք շատ էր թերևս այս հարցը ուտան, թե այդ ռոբեները ըսկայուն ռոբեներ են, եւ շատ էր գսեն, թե այդ ռոբեներուն գրնալալ, որ հովիվը կամ ժողովուրդը իրենց ճնշումը դկորձեն մարդկանց վրա, որ մարդիկ կամ աբաշխարեն, կամ դրվին, կամ ըսկայուն ապրին, դուք կրնակ այսօր վավերացնել, թե ադիկա մարդկային ճնշում չէր, թե ադիկա իսկապես հոգևոր Սուրբ Օգուտ ճնշումներ, որ եկավ սիրով լեցնել, կարևորը որ մեր ընդդիրները լսեն եւ հասկանան այդ բանը։ Անպայման, քանի որ երբ որ ես ընդունեցի, ես նոր մարդ դարձա։ Քանի որ խոսքն էլ ասում, երբ որ ընդունում ես Հիսուսին, ծնվում ես նորը, վերստին ծնունդ ես ստանում, այսինքն այն ինչ որ հին էր, անցնում է նոր մարդ ես դառնում, եւ ես ապրեցի այդ կյանքը, շատ մեծ հրաշքներով ապրեցի, շատ նոր բաներ, ես անգամ չէի հավատում, չէի սպասում, բայց տեսնում էի, որ իրական ստացվեց, ասում էի, ո՞նց եղավ, ու զգում էի Աստծո ներկայությունը, հավատում էի միշտ քաջալերական խոսքերով իմ քույրի եղբայրների եւ գրքով ստանում էի ամեն ինչից պատասխանը ստանում էի։ Ամեն։ Ուրեմն այս օրերը անցան եւ ցեզի այդպես եղավ, որ Ռուսաստան պետք է թողնեիք եւ գայիք Ֆրանսիա, եկաք Ֆրանսիա, ինչ պատահեցավ, եւ որ եկաք Ֆրանսիա, կամ ցեր բոլոր քույր եղբայրները մտնոլորտ, հոգեոր մտնոլորտ թողեցիք ամեն այդտեղ, ինչ ըսկացիք, եւ որ եկաք նոր երգիր, օդարություն, ինչ պատահեցավ։ Շատ տխուր էր, շատ ցավալի էր, շատ աղոթքներով խնդրեցինք Աստծուն, որ անգամ մի ուրիշ երկրում Աստված ինձ հետ էր, եւ միշտ իմ քույրի եղբայրներն ասում էին, գնա, միգուցե դու չգիտես, ինչի համար ես գնում, բայց ինչեր ա սպասվելու քեզ, եւ ես փափագում էի, միշտ լացում էի, երբ որ ես եկա Ֆրանսիա, մեկ ամիս ես չէի կարողանում գտնել այն եկեղեցին, որտեղ որ ես հաճախում էի Ռուսաստանում, եւ երբ որ Աստված ասում է, երբ որ մոտենակ կմոտենամ, երբ որ փնտրեք կգտնեք, եւ ես շատ փնտրում էի, փնտրելով ես
դուրս եկա, չեմ հիշում, ուր էինք գնում, եւ դուրս եկամ, չափես հայտնվեցի եկեղեցու կողքը, եւ պատտվում էի շուրջ բոլորը։ Եվ այնտեղից դուրս եկավ եկեղեցու մարդը, հովիվը, եւ նա հարցրեց, ինչ եք փնտրում, ինչ եք ուզում այստեղից, ինչի համար եք նայում ու փնտրում։ Ես դե ֆրանսերեն չէի կարողանում խոսալ, քույրիկս էր հետս, բացատրեց, եւ հետո երբ որ ընթացքում խոսում էինք հայրեն, խոսացինք մենք քույրիկիս հետ, հովիվն ասեց, դուք հայրեն հասկանում եք, ես ասացի այո, ու ասեցի քույրիկիս, բուն, դու թող, ես արդեն կշարունակեմ խոսալ հովիվի հետ անմիջապես, թե ես ինչ եմ ուզում, ում համար եմ փնտրում մեծ եկեղեցին, եւ ինչ հոգի է, ինչ կան Եհովայի վկաներ, կան Սուրբ Հոգի, տարբեր ավանդույթներ, ես ուզեցի իմ ուզած ես, այսինքն իմ սուրբ երրորդություն, հա, այլ որ թե Սուրբ Հոգի, եւ հարց տվեցի, արդյոք այդ եկեղեցին ընդունում է այդ երեքը, երբ որ հովիվն ասեց այո, ես ասացի ուրեմն սա հենց իմ տեղն է, որը որ ես փնտրում եի։ Ամեն։ Ուրեմն եկաք գնանք նոր եկեղեցի, եղբայրներ, քույրեր, ժամանակ անցավ, բայց մենք գիտենք, որ հոգևոր կյանքը պայքար է, հոգևոր կյանքը առաջ երթալ է, աջ առնելն է, եւ հոգևոր պայքարի մեջ նաեւ կան ցախողություններ, կան հարցագումներ։ Ինչ փամը բադայեցավ ձեզ այդտեղ, պատմեցեք, թե հոգևոր վիճակի մեջ ինչ ուրտեղ են անցակ եւ ինչպես հաղթությունը ստացակ։ Այո, իրոք որ շատ անգամ խոսքն է լա գրվում, որ արթուն եղեք, քանի որ սատանեն միշտ հետապնդում է, եւ շատ ժամանակներ միշտ երբ որ այցելում է եկեղեցի, խոսքը լսում, շատ անգամ միշտ սատանեն հիշացնում էր, ասում էր, արդյոք դու համարում ես, որ փրկված ես, արդյոք դու չես հիշում, որ մեղքեր ունեի, նորից այդ մեղքերի մեջ կլինես, եւ այլն եւ այլն։ Ես ասում եմ, չէ, հնարավոր չի, կասկածներ էր իմ մեջ բերում միշտ։ Ու մտածեցի, ինչ կարող եմ անեմ, աղոթում էի, չէի կարողանում, ինձ խոսքն էր պետք, որ հաստատում ես այդ խոստումը վերցնեի, ու ինչպես խոսքն ասում, մերժեի սատանային։ Եվ երբ որ ես հարցրեցի հովիվի եկեղեցում, իմ հարց ասեցի այս վիճակն այն մոտ, նա անմիջապես տվեց գիրքը եւ ասեց, բացիր Հովանու, առաջի Հովանու, առաջի գլուխը, 9-րդ խոսքը, որտեղ գրված է, երբ որ դուք խոստովանեք ձեր մեղքերը Հիսուս Քրիստոսի արյունով, դուք արդեն ներված եք ու մաքրված եք, արդար ու հավատարի մի ան, որ գները անոր, որ խոստովանի, այո, եւ համոզված, լիակատար, փոխված, ավելի վստահ դուրս եկա, եւ միշտ ավանում էի, որ ինձ ոչ մի մեղք չի խանգարի, ես պետք է հետևեմ իմ տիրոջս, ոչ մի բան չի կարող հիշացնել եւ կանգնեցնել ինձ։ Քանի որ սատանան, սիրելի ընտիրներ, ադե թշնամին նպատակը, որ հավատացյալին միշտ այսպես գասկազներու մեջ տանի, եւ ան որ գասկազներու մեջ կերտա եւ գինա գասկազներու մեջ գրնապորորովին հերանալ դիրոջ մե, բարդ դիրոջ, որ երբ որ գասկազներու մեջ կերտանք, շատ շուտ պետք է վերակատնենք, վերառնենք դիրոջ խոսքը եւ հրճագենք, ինչպես Հիսուս սատանային հաղթեց խոսքով, մենք էլ պետք է տանք խոսքով, Հիսուսով քրված է, թե քրված է, թե եւ այդպես հաղթություն ունեցավ, մենք էլ այդ հաղթությունը ունենք, քանի որ ինչպես կարդացինք քիչ առաջ, ան որ Քրիստոսի մեջ է, նոր ստեղծված մնա իներ անցան եւ ամեն ինչ նոր եղավ։ Դերը Ձեր օրդնի շնորհակալ ենք այս վկայության համար, բարձրապես վերջացնելն առաջ մեկ կաչական խոսք մտվեք այդ փոր քույր եղբայրներուն, որ այսօր մեզի, կամ այդ փոր ունգանցիներուն, որ մեզի գտիդեն, ինչ որ ձեր սրդին վրա կա, կաչալեցեք զենք։ Ես կուզեմ քաջալերեմ, որ իրոք անհնարին է եւ դժվար է առանց Աստծո ապրել այս աշխարում, եւ կուզեի ասեի, որ մտեցեք ու ճանաչեք Աստծուն, մի թողեք, մի թողեք, որ ժամանակներն անցնեն, եւ ինչպես ես, որ այդ 33 տարի դեռ նախքան այդ լսում էի, չընդունեցի, ուշ մտեցա եւ զղջում եմ, եւ չեմ ուզի, որ ով որ որ լսում է եւ նույն րոպեին չընդունի, ընդունեք, ապաշխարեք եւ դարձի եկեք Հիսուս Քրիստոսով,
եւ ճանաչեք Հայր Աստծուն, քանի որ մենք ունենք ամենակարևորը հավիտենական կյանք, եւ այդ հավիտենական կյանքը մեզ Աստված ա տվել, ով որ ճանաչի Հիսուսին, իր որդուն, նրանով կունենա այդ ժառանգությունը։ Դրա այդ խոսքով ուզում եմ քաջալերեմ բոլոր մնացած այն ունկնդիրներին, ովքեր որ լսում են։ Ներորդն է, շնորհակալ ենք, բարի եկաք նորեն, Աստված օրհնեցեզ, սիրելի ունկնդիրներ, այսօրվա մեր հրաշալի գործերու վկայությունը թող դերը արադաբես գործեցեր կյանքի մեջ։ Ցտեսություն, մինչ նոր հանդիպում։